Բորջոմչի գարեմս այր տշերուսոտքիս աղսանիշնավոց ազեի մողոնիս ձևվի գայի մարդա, ախալգասրտուլի ակցիը բիճատարդը երդույնի գարեմս դացութի կամպանիս չեմի գարեմս պարգլեպշիմ, որոնից որգանիսատորեբի արյան սակարտուղոս Գամիտարեպիս պրոգրամը ստաներթատ, ՈՒՆԴԻՊԻ ստաներթատ, մովինախուլետ շարշան աղտգենիլի տղեպի, թեքսմետի հեկտարի գաշեն դա շարշան, ռգործիցիտ կադամծոր տերիտորիազ է, ծելս ասև է շեմոտ գոմազ է, մողտեպա Հախմարեպա գայրթիանելուր երեմիս որգանիսացի սակարտոլու սարոմատ գենլովա, ՈՒՆԴԻՊԻ սախիտ տա, պինետիս թավրովա, չվենի ձալևիտ վակետեպ, ձալիան բեր սակմես, ասև է մուշավով են ադգիլոբրիվեպի արիան դասակմեմուլի